Փետրվարի 29-ին ոստիկանության Մուշի բաժնում մի քաղաքացուի հաղորդում էր տվել, որ փետրվարի 28-ից 29-ին ընկած ժամանակահատվածում Գյումրիի Վազգեն Սարգսյան փողոցի իրենց պատկանող խանութից գողություն են արել։ Ոստիկանները դեպքի վայրում արձանագրեցին, որ կոտրել են խանութի դռանապակին և հափշտակել տարբեր ապրանքներ։ Հաղորդումից օրեր անց ոստիկանության Մուշի բաժնի ծառայողների իրականացրած միջոցառումներով հանցագործությունը կատարելու կասկածանքով ոստիկանությունը ներկայացվել 14 և 16 համյա եղբայրներ։ Նրանք խոստովանել են կատարածը և հանձնվել ծնողներին։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։